ժամանակին սեփականաշնորվել են բազմաթիվ հողա տարածքներ, կտորներ տարբեր անուններով, եւ հարցը հետեւյալն էր, որ այդ հողա տարածքները չեն օգտագործում եւ այն մարդիկ, որ ուզում են այսօր էլ օգտագործեն, չունեն հնարավորություն իրավական պատճառներով։ Արդյոք հնարավոր է հետ գնալ եւ նայել այդ սեփականաշնորման գործընթացն եւ ինչ ծրագրեր ունեք այդ ուղղությամբ։ Շնորհակալ եմ։ Մենք դրա հետ կապված արդեն ունենք կոնկրետ գործընթացներ, որտեղ օրինակ հիշում եք, որ երբ որ ես անցյալ տարվա ամռանը այցելեցի Մեղրու անցակետ եւ Մեղրու ազատ տնտեսական գոտի, հենց տեղում արձանագրեցի, որ Մեղրու ազատ տնտեսական գոտին չնայած այդպիսի ընդարձակ լուսաբանմանը եւ քարոշչության, ընդհանրապես հողատարածք չունի։ Եվ բնականաբար դա առաջին իսկ հայացքից տարօրինակ փաստ էր, եւ մենք սկսեցինք այդ հարցով զբաղվել։ Այդ հարցով զբաղվեցինք եւ ի՞նչ պարզվեց։ Եվ պարզվեց, որ մի շարք ձեզ հայտնի բարձրաստիճան պաշտոնյաներ Մեղրու ազատ տնտեսական գոտու տարածքի շուրջ եղած ամբողջ հողերը սեփականաշնորհել են, իմանալով որպես կառավարության ներկայացուցիչ, որ այդտեղ այդպիսի նախագիծ է իրականացնելու, ընդ որում սեփականաշնորհել են ծիծաղելի գներով։ Եվ առաջին բանը, որ մենք արեցինք, ինչի համար դուք հիմա վաղը մեզ շատ լրջորեն կքննադատեք եւ սոցիալական ցանցերը մեզ կքննադատեն, առաջին բանը ուղղակի լուր ուղարկեցինք, ասացինք, «Էս չի կարող էսպես լինի, ուղղակի եկեք կամավոր վերադարձրեք այդ հողերը պետությանը»։ Խնդրեցինք քաղաքավարի եւ նրանք մերժեցին։ Շատ լավ, մենք ասացինք, ուրեմն ավելի մանրամասն կծանոթանանք այդ գործարքների հետ։ Ավելի մանրամասն ծանոթացանք եւ հիմա քրեական գործ է հարուցված, եւ որևէ կասկած չկա, որ այդ քրեական գործով կապացուցի, որ այդտեղ տեղի ունեցել չարաշահում։ Հաջորդը, սրա մասին ես կարծեմ կառավարության միստեզ մեկում արդեն ասել։ Հաջորդը, օրինակ Մանվել Գրիգորյանի դեմ հարուցված քրեական գործի շրջանակներում հատուկ քնչական ծառայությունը մինչեւ գործը դատարան ուղարկելը արդեն իսկ բազմաթիվ կեղծ բանի մրցույթների փաստերը բացահայտել եւ այդ գործերը ուղարկել է տարածքային կառավարման նախարարություն, որպեսզի մեր օրենքային հնարավորություն տալիս են, որպեսզի այդ կեղծ գործարքները, աճուրքները չեղալ արվեն եւ այդ բոլոր հողերը վերադարձվեն համայնքներին։ Եվ ընդհանուր առմամբ այս գործընթացը պիտի շարունակվի։ Հիմա օրինակ նաև ես չեմ կարող ասել, տեսեք, սա շատ նուրբ հարց է, ես չեմ կարող ասել, որ այ բոլոր սեփականաշնորհած հողերը հիմա հետ ենք վերադարձնելու, չեմ կարող այդպեսի բան ասել։ Կարող ենք ասել, որ բոլոր այն դեպքերում, որ կպարզվի, որ տեղի ա ունեցել ապօրինություն, այդ դեպքերում այո, այդ հողերը կվերադարձվեն պետությանը, որովհետև ես համաձայն եմ, որ իրոք մենք ունենք հողի խնդիր։ Որտեւ այս օրինակ կան ներդրումային ծրագրեր, որոնք չեն իրականանում այն պատճառով, որ նախին մի պաշտոնյա սեփականաշնորհելա, հիմա գնում են այդ ներդրողները այդ պաշտոնյային, ասում են, «Էս հողը ուզում ենք գնենք», իմանալով, որ ներդրումային հետաքրքրություն կա, 10 անգամ ավել գին են ասում, ասում են, «Իմ հողի գին է սա, ուզում ես ուզի, չես ուզում ուզի»։ Բայց սա իսկապես լուրջ խնդիր է։ Եվ ասենք, հիմա 2 օր առաջ ես եղա Ռանչպար համայնքում, մարդիկ այնտեղ խոսում էին ինչ-որ ավազահանքերի եւ այլնի եւ այլնի եւ այլնի մասին, եւ պարզվեց, որ սեփականատերը նախկին եւ գործող բարձրաստիճան պաշտոնյաներ են։ Գործողությունը որն է, ես հիմա հանձնարարել եմ, որ վերահսկողական ծառայությունը գնա եւ ստուգի այդ գործարքը, որը տեղի ա ունեցել, օրինական է թե օրինական չի։ Ընդհանրապես կարծում եմ, որ այն, տեսեք, այստեղ նաեւ այսպիսի հարցերն են, երբ որ ես օգոստոսին խոսում եմ անցումային արտադրության մասին, դա էլի շատ մեծ աղմուկ է բարձրացնում, որ ահա Հայաստանում սեփականաշնորհման, չգիտեմ, սեփականության վերաբաշխման գործընթացը, հույս ունեմ, դուք բոլորը տեսնում եք, որ ոչ մի սեփականության վերաբաշխման գործընթաց Հայաստանում չկա, բայց նաև սա չի, մենք անհրաժեշտություն ենք ունենալու անցումային արտադրության գործիքներ կիրառել։ Եվ այդ գիրառման գործիքներից մեկը այն է, որ ես ուղղակի նաև այս առիթը օգտագործելով ուզում եմ ասել հետևյալը, որ
նախքին բոլոր բարձրաստիճան պաշտոնյաները, բոլոր պաշտոնյաները, ելի եմ ասում, խոսքը պաշտոնյաների մասին է, որովհետև շատ կարևոր է, որ հանկարծ մենք բանի բիզնեսի, ներբիզնեսային հարաբերությունների մեջ չմտնենք։ Բարձրաստիճան պաշտոնյաներին խորհուրդ եմ տալիս կոռուպցիոն ճանապարհով ձեռք բերած փող, գույք, ամեն ինչ ներկայանալ վերապահպանմանների, տալ խոստովանական բացատրություններ, ցուցմունքներ և վերադարձնել այդ ամեն ինչը Հայաստանի Հանրապետության։ Որովհետև, եթե որ մեկը մտածում է, որ մենք մոռացել ենք այս օրակարգի մասին, չենք կարող մենք այդ օրակարգի մասին մոռանալ։ Որովհետև բացառված է, որ մենք դա մոռանանք։ Եվ ես ասում եմ և ասել եմ, որ այո, ես կարծում եմ, որ մեր իրավապահմանները այս ուղղությամբ պետք է առավել արդյունավետ գործեն։ Ես ազգային ժողովում էլ իմ ասել, հիմա էլ եմ ասում, և հույս ունեմ, որ նաև մեր իրավապահմանների ներկայացուցիչները շատ երկար ժամանակ չունեն, որպեսզի ինձ և հանրությանը ցույց տան, որ իրենք իմարած հայտարարություններից անում են հետևություններ և գործում են օրինական և արդյունավետ ժողովրդից գողացվածը ետ բերելու ուղղությամբ։ Եթե այստեղ ես չտեսնեմ ռեալ փոփոխություններ, ուրեմն ես պետք է գնամ կոնկրետ քայլերի, որովհետև որևէ մեկը թող հույս չունենա, որ մենք այս օրակարգը կմոռանանք։